սկանդալային AstraZeneca պատվաստանյութը գլխուղեղի թրոմբներ է առաջացնում։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունն է հաստատել, բայց թե որն է թրոմբների առաջացման ճշգրիտ պատճառը, նախարարությունը այս պահին չի կարող հայտնել, ուսումնասիրում են։ Դրանք ոչ պաշտոնական հրապարակումներ էին։ ԱՀԿ-ի վերջին հայտարարությունից հետո է խորհրդարանի առողջապահության հարցերի հանձնաժողովի նախագահ Նարեկ Զեյնալյանը այսպես խոսում. 24,000 խմբականակ AstraZeneca Հայաստան ներկրած իշխանության ներկայացուցիչը դեռ համոզում է իրեն, թե օդից են AstraZeneca-ից թրոմբներ առաջանալու մասին լուրերը։ Բայց կպատվաստվի Զեյնալյանը AstraZeneca-ով, եթե հերթն իրեն հասնի։ Եթե պետությունը ձեռք բերի բավարար քանակությամբ պատվաստանյութ, որ արդեն հերթը հասնի մեր տարիքի անձանց, բնականաբար մենք եւս պետք է պատվաստենք։ Պետք է, թե անհրաժեշտ է։ Մեր առողջապահության նախարարությունը անհրաժեշտություն է տեսնում դեռևս չպատվաստել քաղաքացիներին AstraZeneca-ով, մինչև ԱՀԿ-ի վերջնական եզրակացությունը։ Եթե կհիշեք, այս շաբաթվա սկզբին արդեն պետք է բուժաշխատողներին և ծերերին սկսեին պատվաստել, բայց նախարարը այսօր հայտնել է, որ վակցինան դեռ մաքսազերծման ու բաշխման փուլում է։ Միացյալ Նահանգները հավելյալ 1 միլիոն դոլար է տալիս Հայաստանին հակա-COVID վակցինացման աջակցելու համար։ Կորոնավիրուսի դեմ պայքարի համար Հայաստանի կառավարությունը արդեն 11 միլիոն դոլար է ստացել Միացյալ Նահանգներից։ Միացյալ Նահանգներում AstraZeneca պատվաստանյութ արտադրող մի քանի հիմնարկներ փակվել են։ Նահանգները այդ տարածքներում զարգացնելու է սեփական արտադրության Johnson & Johnson ընկերության պատվաստանյութերը։ Ֆրանսիայում հանգստյան օրերին պատվաստման մի քանի կենտրոն է նախատեսվածից շուտ փակվել։ Մարդիկ խուսափել են գնալ պատվաստման, 550 չափաբաժին չի օգտագործվել։ Ֆրանսիայում օրեր առաջ 2 մարդ էր մահացել պատվաստվելուց ժամեր հետո։ AstraZeneca-ի հայրենիք Բրիտանիայում էլ պատվաստվելուց հետո մահացել է 7 քաղաքացի։ Բրիտանիան այլևս երեխաներին չի պատվաստի AstraZeneca-ով։ Նանե Մովսիսյան, Արման Մանուկյան, Հայլուր։